Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական գործընկերն է, եւ այդ գործընկերությունը երկար ժամկետի համար է։ BBC հեռուստաընկերության ծանր զրույց հաղորդաշարի հետ հերավար զրույցում ասել է Նիկոլ Փաշինյանը, նշելով միաժամանակ, որ Հայաստանը լավ հարաբերություն է զարգացնում նաև Եվրամիության, ԱՄՆ, Իրանի, ՆԱՏՕ-ի եւ այլ երկրների հետ, ու հավատարիմ է իր միջազգային պարտավորություններին։ Ուշադրության է արժանի հանգամանքը, որ Փաշինյանը չի օգտագործում ռազմավարական դաշնակից ձևակերպումը, այլ գործընկեր։ Դա կարևոր հանգամանք է հայ-ռուսական հարաբերություններում ազնիվ լինելու համար։ Ակնառու է, որ Ռուսաստանն ու Հայաստանը դաշնակից չեն, ավելի շուտ Ռուսաստանը Հայաստանի հետ հարաբերություններում իրեն բոլորովին չի պահում այնպես, ինչպես կպահեր դաշնակիցը։ Ըստ այդմ կա ռազմավարական գործընկերություն, որը խարխսված է անվտանգային շահերում հիմնարար ընդհանրությունների վրա, ոչ ավելի, ցավոք թե բարեբախտաբար։ Թերևս ցավոք, որովհետև Հայաստանն ու Ռուսաստանը կարող էին ունենալ ընդհանուր այլ տնտեսական ու քաղաքական հետաքրքրություններ ու շահեր։ Եթե Ռուսաստանում չլիներ առանցքային մի բարդույթ, անվստահություն ինքնիշխան Հայաստանի հանդեպ, դա գործնականում անվստահություն է սեփական ուժերի հանդեպ, որովհետև Մոսկվայում հասկանում են, թե ինչքան ոչ գրավիչ են դարձել որպես իսկապես երկարաժամկետ դաշնակից պետություն և ոչ միայն Հայաստանի համար։ Փաստ է այն, որ Ռուսաստանը ներկայումս չունի որևէ իրական խորքային դաշնակից, ինչը վկայում է, որ հայ-ռուսական հարաբերության խնդիրը ամենևին Հայաստանում չէ։ Բայց թե ռուսական, թե նաև հայաստանյան մի շարք ուժեր փորձում են անել հնարավորն ու անհնարը հարաբերության այդ խնդիրների պատասխանատվությունը Հայաստանի վրա թողնելու համար, սեփական, քաղաքական կամ խմբային շահերից ելնելով։ Դա գործնականում այլ բան չէ, քան ոտնձգություն պետական շահի հանդեպ, որովհետև եթե հայ-ռուսական հարաբերությունում կա պատասխանատվության խնդիրը, ապա այդ խնդիրը եղել է և գտնվում է ռուսական դաշտում։ Մյուս կողմից Հայաստանում լեգիտիմ իշխանության, հանրային վստահություն ունեցող իշխանության հանգամանքը Ռուսաստանին ստիպում է լռելյալ, բայց ուշադրության արժանացնել փաստը։ Իսկ խոսքը այն մասին է, որ այդպիսի պարագայում բավականին դժվար է սեփական պատասխանատվության հարցում բաց թողումը լեգիտիմ իշխանության վրա թողնելը։ Դա հեշտ էր անել ոչ լեգիտիմ իշխանության պարագայում, օրինակ ապրիլյան քարորիա պատերազմը, որտեղ այո, Հայաստանի իշխանությունն ունեցել է իր տարիների խնդիրը, բայց գործնականում այդ պատերազմը Հայաստանի եւ ռեգիոնի դեմ եղել է անվտանգության եւ կայունության հարցում, Ռուսաստանի հետևողական եւ գիտակցված հակահայկական քաղաքականության հետևանքով։ Ի վերջո, դա կանխելու համար Հայաստանի իշխանության առանցքային ճիշտ գործողությունը պետք է լիներ հենց ռուսական այդ քաղաքականության դեմ գնալը, բայց այդ պարագայում էլ գործի էր դրվել, այսպես ասած, ներքին ընդդիմությունը, ինչն այդպես էլ եղավ, եւ համակարգի մի մասը, հանուն Ռուսաստանի դեմ գնալով մյուս մասին, համատեղ ուժերով ջուրը լցրեց ռուսական քաղաքականության ջրաղացին։ Այժմ այդ մեխանիզմն աշխատեցնելը բավականին բարդ է, քանի դեռ կա հանրային վստահություն վայելող իշխանություն, եւ սա Հայաստանի ազգային անվտանգության հիմնարար գործոն է։ Ըստ այդմ, տվյալ հանգամանքը նաև գնահատման ելակետ կամ չափանիշ է, թե ինչպիսի սպառնալիքներ է պարունակելու անվտանգության այդ գործոնի չեզոքացումը, հետևաբար նաև ինչպիսի հանրային գնահատման պետք է արժանանա լեգիտիմ իշխանության ինստիտուտի դեմ որևէ քայլ, լինի դա իշխանությունից, թե ընդդիմությունից արվող քայլ։ Հայաստանում իշխանության լեգիտիմությունը հավասարազոր է հայկական բանակի նշանակությանը։ Լուկաշենկոին թունավորել են, նրա իշխանության ժամերը հաշված են։ Ռուսական ինսայդերական շրջանակների տեղեկատվությամբ Լուկաշենկոն վերջին օրերին երկու ինսուլտ է տարել, իսկ ավելի վաղ նախընտրական շրջանում նրա մոտ ինչ-որ հիվանդություն է առաջացել։ Լուկաշենկոին բուժում է Չինաստանի ժամանած բարձրակարգ բժիշկների թիմը։ Ռուսաստանի շուրջ ճնշումների ու արևմուտքի սպասողական պահվածքի պայմաններում Լուկաշենկոն օգնության համար դիմել է Չինաստանի։ Չինաստանը համաձայնվել է օգնել պայմանով, որ Լուկաշենկոն պետք է հեռանա Բելարուսից, հրաշխավորելով նրա անվտանգությունը։ Միևնույն ժամանակ Չինաստանը ձեռնապահ է մնացել Բելարուսի ներքին գործընթացների միջամտելուց։ Լուկաշենկոն, սակայն, մերժել է, տեղեկացնում են այս ժամանակները։ Բելարուսում հեղափոխություն է սկսել, որի ելքը, սակայն, անորոշ է մնում։ Շփոթություն կա Ռուսաստանի գործողություններում։ Կրեմլում քննարկվում է երկու տարբերակ։ Առաջինը՝ ընտրական գործընթացում տապալված և բռնության պատճառով բելարուսական հանրության շրջանում լեգիտիմությունը կորցրած Լուկաշենկոին իշխանությանը պահելն է, այն հաշվարկով, որ թույլ ու անօգնական վիճակում նա կհամաձայնվի Ռուսաստանին միանալու Կրեմլի ծրագրերին, իսկ բելարուսական հանրությունը հանգստացնելու համար առաջարկվում է ինչ-որ անցումային շրջան, որի ընթացքում ստեղծվում են իշխանության ու հանրության երկխոսության հարթակներ։ Երկրորդ տարբերակը ուժային է, ըստ որի Բելարուսում հրահրվում են տարբեր սադրանքներ ու բախումներ մահվան ելքով և Մոսկվան հանդես է գալիս Բելարուս ժողովրդին բռնապետից ազատելու դիրքերից, շահելով հանրության համակրանքը։ Ըստ էության, դրա համար են Բելարուս գործուղվել Վագներ մասնավոր ընկերության գրոհայինները,
որոնք մինչ այդ աչքի են ընկել Ուկրաինայի Մայդանի ռուսական նմանատիպ սցենարներում։ Բացի այդ, բելառուսական ընդդիմության ներկայիս առաջնորդները Տիխանովսկայան, Ցեկալոն և Բոբարիկոն սերտ հարաբերություններ ունեն Կրեմլի հետ։ Կրեմլում առայժմ որոշում չեն կայացրել, թե որ տարբերակով են շարժվելու։ Երկու տարբերակն էլ Կրեմլի համար բարդություններ են պարունակում։ Ինսայդերները պնդում են, որ լավագույն լուծումը կլիներ Լուկաշենկոյի հանկարծամահ լինելը։ Ռուսական պետական պրոպագանդայի մեքենան արշավ է սկսել Լուկաշենկոյի դեմ։ Ռուսաստանին հատկապես մտահոգել է Չինաստանի պարագան, որը կարող է մի կողմից փակել Բելարուսի բոլոր խնդիրները, Եվրոպայում ստեղծելով իր ֆորպոստը, մյուս կողմից ի վիճակի է տարբեր մեթոդներով ազդել Ռուսաստանի որոշումների վրա։ Փորձագետները պնդում են, որ հենց այդ պատճառով Ռուսաստանը կարող է հրաժարվել Լուկաշենկոյի նախագահի պաշտոնում պահելու սցենարից։ Լուկաշենկոյի ժամերը հաշված են։ Լուկաշենկոն կորցրել է ոչ միայն հանրային, այլև ներ համակարգային լեգիտիմությունը և բավական անհամարժեք վարք է դրսևորում, ինչպես և երբ տեղի կունենա նրա հեռացումը իշխանությունից կերևա առաջիկա օրերին և կախված են նրանից, թե ինչ որոշումներ կընդունեն Մոսկվան, Արևմուտքը և Չինաստանը։ Արևմուտքը և Չինաստանը դեմ են Բելարուսի պետականության վերացմանը, որին ձգտում է Մոսկվան միութենական պետության կազմավորման միջոցով։ Ռուսաստանը մտահոգ է Արևմուտքում իր վերջին ֆորպոստը կորցնելու հարցում։ Առաջին հերթին, իհարկե,